Տիկին Մկրտչյան, ձեզ համար հայտնի է խաղաղության պայմանագրի շուրջ ինչ բանակցություններ, քննարկումներ կան, հիմա որ փուլում ենք ասել, որովհետև մենք պարբերաբար լսում ենք, որ հավանականությունը մեծ է, որ ինչ-որ X ժամանակում տարեվերջ հա դա կնքվելու է։ Ինչպես ցանկացած բանակցություն 2018 թվականից սկսած ինչ իշխանազավթում է տեղի ունեցել, որևէ ընդդիմադիրի հայտնի չի, ես էլ այդ տրամաբանությունից դուրս չեմ մնում, ի հեճուկս նրա, որ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին կհիշեք, ասում էր, «Ես բեմ ես հարթակը, որ դրված է, գալու եմ բոլոր բանակցային փաստաթղթերը այստեղ ձեզ ցույց տամ, դուք էլ ինձ ասեք, թե ինչ ենք անում ու միասին որոշենք, թե ինչ ենք անում»։ Որևէ մեկը մեզ տեղեկություն չի տվել դրա մասին, ավելի անկեղծ ասեմ, ես անգամ փորձ չեմ արել այն արտգործնախարարությանը դիմելու, որը որ Նիկոլի ղեկավարության տակ զբաղվում է այդ հարցերով, բայց իմ այլ ընդդիմադիր գործընկերներ համարել են, որ այդ փորձը պետք է անել ու կարծում եմ հրապարակային է եղել, որ իրենք էլ բավարար պատասխան չեն ստացել։ Կարող եմ բացատրել իմ չդիմելու պատճառը, մարդիկ, ովքեր հայտարար կարող են իրենց թույլ տալ հայտարարել, որ Հայաստանում կան հողեր, որոնք այդքան էլ հայկական չեն, դե Արցախը դե պարզվեց իհարկե Ադրբեջանին, նա այս մարդկանց ղեկավարության ներքո գտնվող որևէ գերատեսչության այլևս հարց տալ իմաստ չունի։ Խնդիրը այդ մարդիկ են եւ ոչ ամենևին այդ գերատեսչությունը, որը զբաղվում է այդ թղթով։ Դուք ինչ եք կարծում, կլինի խաղաղություն հա առաջկայում, թե ոչ։ Շնորհակալ եմ այդ հարցի համար, որտեղ մոռացա անդրադառնալ։ Խաղաղության պայմանագիր կոչվածներ ի՞նչ է, բովանդակությամբ խաղաղություն չի։ Հիշում եք, չէ՞, տարի ու կես առաջ Նիկոլը ոնց էր գովաբանում նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, ասում էր, սրանից լավ բան մտածել հնարավոր չի, ու մեզ անգամ մեղադրում էր, ասում էր, որ սկզբից ընդդիմադիրներն ասում են նոյեմբերի 9-ը վատագույն փաստաթուղթն է, բայց հիմա այ բոլորը հղում են անում Լեռնային Ղարաբաղի անվտանգության հետ կապված, հղում են անում միայն նոյեմբերի 9-ի փաստաթղթին, հա։ Դրանից հետո փոխվեց դա, բնականաբար դարձավ ամենավատ փաստաթուղթը Նիկոլի համար։ Հիմա ինչ-որ խաղաղության պայմանագիր, բայց այդ խաղաղության պայմանագիրը այդքան ասած ռեզոնանս չի առաջացնում, երևի դրա համար անունը հիմա մի քիչ փոխել են, դրել են խաղաղության խաչմերուկի տրամաբանության մեջ։ Ակնհայտ է, չէ՞, որ այդ նկարազարդված բրոշուրը, որ հիմա ասենց պատտվում է Հայաստանում, իրականության հետ ոչ մի կապ չունի։ Ամեն օր Ադրբեջանից լսելու, որ ձեզ խելոք պահեք, որ լավ լինի, Թուրքիան էլ կողքից մի հատ նայեք ինչ ասում Ադրբեջանը, սաղ լավ արեք, որ իմ հետ էլ հարաբերությունները լավ լինի, կամ անդադար Հայաստանը փորձի զինվորական տեսանկյունից ամրապնդվել իր պաշտպանությունը լավացնելու համար, դա համարվում է Ադրբեջանի կողմից անթույլատրելի։ Հայաստանը իր պետությունն է ամրացնում, Ադրբեջանի կողմից համարվում է անթույլատրելի։ ԱԳՆ-ի մակարդակով, իրենց պաշտպանության նախարարության մակարդակով, նախագահի խոսնակի եւ նախագահի օգնականի մակարդակով Ադրբեջանի անդադար խոսում են նրա մասին, որ խոսույթ է սա, ձեզ հանգիստ պահեք, լավ կլինի։ Վատը այն է, որ այստեղ էս իշխանազավթները մեզ էս իրականությունն անգամ չեն ասում, որտեվ էս իրականությունն ասելուն պես իրանց աթոռին է վնաս տալու, իրանց աթոռը սկսելու է սենց միջ անկայուն շարժվել։ Հետևաբար իրենք շատ լավ ձևը գտել են, Նիկոլ էստեղ կիշխի այնքան ժամանակ, քանի այդ թուրք-ադրբեջանական սպառնալիքը ինքը կթաքցնի մեր ժողովրդից, կասի դե լավ ժողովուրդ ջան, 8 անկլավ է, ի՞նչ է, գյուղ է, այնտեղ սար է, այդ ձյունն է այդ սարի վրա, այնտեղ սև լիճ է, ձեզ ինչին է պետք։ Բայց հիմա Հայաստանը զինվում է, այս պարազինություն է ձեռք բերում Հնդկաստանի հետ, Ֆրանսիայի հետ, տեղեկություններ կան նաև եվրոպական այլ պետությունների հետ համագործակցության մասին, սա արդյոք միտված չէ խաղաղությանը, տարածքային ամբողջականության պաշտպանությանը, որովհետև եթե մենք զինվենք եւ ինչ որ չափով ռազմական բալանսը հավասարվի, Ադրբեջանը ավելի ինտենսիվ չի հարցակվի, հա, Հայաստանի վրա։ Ես նախ ուզում եմ նշել, որ երրորդ պետությունների փորձագետներ, պաշտոնյաներ ասել են, որ ռազմական բալանսը խախտվել է 2018 թվականից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ու շատ անկեղծ ուզում եմ ձեզ պատասխանել։ Մարտով որ ստեղ այս ազգային ժողովի ամբիոնից ասած, ես հրաման եմ տվել չկրակելու, այսինքն եղած զենքն արդեն չօգտագործելու, որի արդյունքում մենք տեսանք համացանցում տեսանյութեր, թե ինչպես են մեր զինվորները տասնյակներով գերի ընկնում։ Այդ չկրակելու հրամանի պատճառով մենք հույս ունենք, որ Հայաստանը այ մի հատ ուրիշ զենք կբերի, այ այդ զենքով Նիկոլը կրակել թույլ կտա։ Խնդիրը ոչ զենքն է ամենևին, եւ ըստ էության անգամ տարածքային ամբողջականության մեջ չի խնդիրը։ Հիմա մեզ ասում են 29800-ը մեզ համար կարմիր գիծ է, հենց իրենց շուրթերից եմ ասում, իրենց թիվն եմ ասում, դեռ ոչ մի այլ ընտրանքային թիվ չեմ հրապարակում։ Արդեն 200 քառակուսի կիլոմետր այդ 29800-ից չկա։ Վերջում այդ թիվը չգիտենք էլ ինչա կանգնելու, հետո բար խնդիրն իրենց մեջ է։
Բայց ասում էին նաև տեղեկություններ, վերլուծություններ կան, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բալանսը ռազմական խախտվել է 2003-2004-5 թվականներին տիկին։ Ես փորձագետ չեմ, ես այն կարող եմ ձեզ ներկայացնել այդ նյութերը, որոնք կան, երրորդ երկրների ռազմական փորձագետների տեսություններն են դրանք եւ կարծիքները, որոնք ասում են, որ 2018 թվականին է այդ ռազմական բալանսը խախտվել։ Ավելին 2018 թվականի դեպքերի հետ կապված կան տեղեկություններ, որոնք են հերքվել։ Ըստ որի Նիկոլը վերելակում խնդրել է Ալիևին չկրակել մի որոշ ժամանակ, որտեղ հիմա Հայաստանում այնպիսի վիճակ է, որ հանկարծ եթե ինչ-որ սահմանային խնդիրներ լինեն, ժողովուրդը կհիշի, որ ունի Հայաստանի պաշտպանության խնդիր, Հայաստանի տարածքների պահպանության խնդիր, կա Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ Արցախի ժողովրդի կյանքի իրավունքի խնդիր, ասում են, թողեք այս նախկիններին կրեմ բրծնեմ, հետո կհասկանանք իրար հետ ինչ է։ Փաշինյանն է ձեզ այդ տեղեկությունը ասել, թե Ալիևը, որովհետև իրենք էին վերելակում եւ պետք է նրանցից կամ նա ասեր, կամ այն մեկը։ Հիմա ձեզ ով է ասել։ Դրանք հրապարակային տեղեկություններ են, դուք փորձում եք ձեր հարցի տակ ինչ-որ ենթատեքստ դնել, որը որևէ կերպ չի կարող ինձ հետ ինչ-որ կապ ունենալ, շատ պարզ պատճառով։ Ավելին ասեմ, ես նույնիսկ կասկածներ ունեմ, որ այդ 6 միլիարդը, որ առաջարկվել էր ըստ լուրերի Հայաստանի բոլոր ղեկավարներին, առաջարկվել է նաեւ Նիկոլին, եւ տրամաբանական եզրահանգումը առայն, որ մնացած բոլոր ղեկավարների ժամանակ Արցախը շարունակել է մնալ հայկական, իմ տրամաբանությունը բերում է նրան, որ այդ 6 միլիարդն իրենք մերժել են, իսկ Նիկոլ այդ 6 միլիարդը կարող ասենց գցել բռնելա։ Վերցրելա։ Գցել բռնելա։ Վերցնի, թե չվերցնի։ Եվ դեև հիմա եւ Արցախը այլևս Ադրբեջան է, ինչպես ասելա Նիկոլ Փաշինյանը։ Ուզում եք ասել, վերցրեց 6 միլիարդը եւ Արցախը հանձնեց։ Եվ Արցախը այլևս Ադրբեջան է, ինչպես ասելա Նիկոլ Փաշինյանը։ Մնացած եզրահանգումները թողում եմ ձեր հեռուստադիտողներին։ Տիկին Մկրտչյան, 10 տարի առաջ անակնկալ կերպով Սերժ Սարգսյանից հայ ժողովուրդը իմացավ, որ ԵԱՏՄ-ին անդամակցելու ցանկություն ունի, մեկ գիշերում փոխվեց այդ հայտնի Եվրոասոցացման պլանները, հիմա Հայաստանը էլի գնում է այդ ուղությամբ, դուք ինչպես եք այդ ընթացքը գնահատում եւ չեք կարծում, որ հանրապետական իշխանության օրոք մենք Եվրոինտեգրումից, որը ըստ էության ըստ փորձագետների կարող էր ավելի դրական լինել Հայաստանի համար, հետ ընկանք։ Ձեր առաջին նախադասությունը իրականության հետ որևէ աղերս չունի, դա մեկ գիշերում էլի Նիկոլի այս ամբիոնից հնչեցրած, արդեն իհարկե տարիներ առաջ ընդդիմադիրի կարգավիճակում եւ ոչ իշխանության հնչեցրած արտահայտությունը, թե իբր մենք մեկ գիշերում որոշել ենք փոխել մեր աշխարհակահաղական վեկտորը, ինչպես ընդունված է ասել։ Դրա մասին բազմաթիվ պաշտոնյաներ են ժամանակ հանրապետական կուսակցությունից, հետո բազմաթիվ մարդիկ, ովքեր ներգրաված են եղել այդ ինտեգրման գործընթացների եւ այդ պայմանագրերի ընկման բանակցությունների մեջ խոսել են, որ դա մեկ գիշերում չի ամենևին եղել։ Ավելին, հանրապետական իշխանությունը հաջողեց անել այնպես, որ Հայաստանը ունենա բացառիկ պայմանագիր Եվրոմիության հետ, այն է ՍԵՊԱ-ն, ընդլայնված համագործակցությունը, համապարփակ համագործակցությունը, որը ես իմ ականջներով լսածն եմ ասում, եվրոպական փորձագետները գրահատում էին աննախադեպ։ Ասում էին, որ չկիրառեց, որտեղ իշխանափոխություն եղավ Հայաստանում։ Ավելին, շատ ճիշտ հարց տվեցիք, այսինքն այն ինչ որ պիտի աներ հանրապետական իշխան սրանք եկան իշխանությունը զավթելով, ընդհատեցին, այսինքն 2017-ին էր ՍԵՊԱ-ն կնքվել, 18-ին էլ եղավ իշխանազավթումը եղավ 2018 թվականին։ Եվ նույնիսկ այն աննախադեպությունը, որ Նիկոլը խոստանում էր իշխանազավթումից հետո, իմիջալից այդ աննախադեպությունն ինքը օգտագործում է ոչ միայն Եվրոպական միության տրամաբանության մեջ, ինքը աննախադեպ է գնահատում նաև Ռուսաստանի հետ հարաբերությունները, բայց կարծեմ 2017-ից հետո երկու ուղություններով էլ ամեն ինչ շատ ավելի վատացել։ Հետևաբար այդ հաղթանակները, ավարտեմ միտքս եւ թույլ տամ հարց տակ, փորձագետները գնահատում էին եվրոպական որպես բացառիկություն եւ ասում էին, որ Հայաստանը կարողացավ ապացուցել, որ խնդիրը ամենևին հակադրությունների մեջ չէ, այլ աշխարհում հնարավոր է նաեւ շահերի համադրություններ։ Տիկին Մկրտչյան, երբ դուք ասում եք իշխանազավթում, հա, ճիշտ եմ, ես պատկերացնում եմ, այդպես դուրս են եկել տանկերով, տարբեր զենք ու զրահով, իշխանությանը պատանդ էին վերցրել եւ պահանջում են իշխանության, բայց որքան է ձեր բարի ասած վրա, ուզում եմ այդ տեսարանները պատկերացնեմ, անմիջապես հիշում եմ Վահրամ Բաղդասարյանի հայտարարությունը, որ հանրապետական կուսակցությունը կապահովի Նիկոլ Փաշինյանին վարչապետ ընտրվելու համար պակասող ձայները։ Հիմա դուք էլ աջակցեցիք, հա, հանրապետականն աջակցեց ձեր ասած իշխանազավթմանը։ Ես ձեզ կհիշեցնեմ այդ տեսարանները, եթե չեք
հիշում։ Ուրեմն հանրապետական կին պատգամավորների տների դիմաց եւ տների պատուհաններին դնում էին աստիճաններ եւ փորձում էին կոտրել այդ տան պատուհանները։ Բացարձակ որևէ մեկը դա չէր գնահատում որպես օրինական գործողություն, բայց էլի ոչ մեկ դրա դեմը չէր առնում։ Հանրապետական կուսակցության պատգամավորների, այո, եւ այդ ժամանակ դուք եթե մեր ոստիկանությունը օրինակ թույլ չտար, որ մեր կին պատգամավորների պատուհանները ջարդելու փորձ լիներ, դուք գայք կասեիք ոստիկանությունը բռնություն է գործադրում, հետեւաբար երևի ձեր այդպիսի ռեպորտաժները կանխելու համար էլ որևէ գործողություն չի արվել։ Մեկ այլ տեսարան հիշեցնեմ, հանրապետական պատգամավոր այդպիսին չկար, ում տան դիմաց դրված չլներ սև լենտը, ծաղկեպսակը եւ դագաղը իր նկարով։ Մեկ այլ դրվագ հիշեցնեմ, հանրապետական կուսակցության պատգամավորների անչափահաս երեխաների դպրոցներում, ով որտեղ է սովորում, հրապարակվել էին, հասցեները նրանց կանանց ամուսինների աշխատավայրերի հասցեներն էին հրապարակվել, հեռախոսահամարները, բազմաթիվ սպառնալիքներ, բռնության կոչերով լի SMS-ներ, որոնց պատճառով հիմա իբր լիքը մարդ նստած է, որտեվ մի հատ ստատուս է գրել, բայց այն ժամանակվա ստատուսները խրախուսվում էր։ Ավելին, Նիկոլ Փաշինյանն ունի անգամ, ինչպես էր կոչվում, ես հիշեմ մի հատ, հեղափոխական կոմիտե, այո, հեղափոխական կոմիտեի հայտարարություն, որ ժողովրդին կոչ էր անում գնալ եւ ճնշել ազգային ժողովի պատգամավորներին։ Չեմ կարող ձեզ հետ չհամաձայնել, ներողություն, չեմ կարող ձեզ հետ չհամաձայնել, որ այո, սրանք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրության պատժելի արարքներ են, որտեվ պատգամավորը պիտի քվեարկի բացառապես իր կամքին եւ համոզմունքի համաձայն։ Իսկ դրա նրա կամքի նկատմամբ ներազդելը իհարկե քրեորեն պատժելի արարք է եւ ես կարծում եմ, որ սրա իրավական գնահատականը պիտի հասցնենք տալ մինչեւ դրա վաղեմության ժամկետների անցնելը։ Ձեր այդ թվարկվածները, հա, օրինակները, որ բերեցիք, օրինակ մեկ բառով ինչ շանուն կտայիք դուք դրան։ Արդեն ասացի, դրանք քրեական օրենսդրության պատժելի արարքներ են, պատգամավորի կամքին ներազդել, ստիպել իր կամքին եւ համոզմունքին հակառակ քվեարկել։ Հիմա եթե տեսակ որ ստիպում են քրեական մեթոդների ընդդիմում ձեր գնահատմամբ, ինչու ընտրեցիք, այսինքն այդ պահին հանրապետականներն ավելի շատ սիրեցին իրենց անձը, քան հայրենիքը։ Ոչ, հանրապետականներն այդ պահին ուղիղ հակառակն արեցին, եթե իրենց անձը սիրեին, այսօր հանրապետականները ստեղ կլեին, ուզում եք նույնիսկ կանխագուշակեմ, դուք ինձ ինչ հարց կտաք, ձեր պաշտոնների եւ Սերժ Սարգսյանի աթոռի համար այդքան ոստիկանություն հանեցիք փողոց, ձեր պաշտոնների եւ աթոռի համար այդքան մարդու քթից արյուն եկա։ Ես արդեն ասացի, որ ենթադրություն եմ անում, թե եթե այստեղ հանրապետականը լիներ հիմա իշխանության 2017 թվականի ընտրությունների արդյունքներով եւ 18-ին արտահերթ չլներ, դրամաբանությունը գուշակում, բայց փորձեք, դուք ինձ բնականաբար այդ հարցը կտայիք, հանրապետականը հենց գնահատեց երկրի ներքին կայունությունը, հանրապետականը գնահատեց, որ 2018 թվականը կլինի ոչ մի շաբաթ ու րոպե, այնպես չստացվի, որ այս երկիրը ունենա գլխավոր հրամանատար եւ այն երկու հայկական պետականությունները, որոնք բոլորիս ճակատագրի հաշվին պահվել են, նաեւ մեր կյանքերի հաշվին պահվել են, մեր հայաստանցյան քաղաքացիների զրկանքների հաշվին պահվել են, որևէ կերպ չզրոյանա, որովհետեւ ինչ որ մեկը որոշել է, որ կամ ինքը կլինի վարչապետ, կամ այս երկիրը վարչապետ չի ունենա։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրածի աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։
Հաշմանդամությունը ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացության սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի, քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։